Ռաֆի Հովանիսյանը գիշերը անց է կացրել բաց երկնքի տակ Ազատության հրապարակի նստարաններից մեկի վրա, որդու Կարինի և մի քանի համակիրների հետ։ Առավոտյան հրապարակ էր եկել նաև կինը։ Ինքը Ռաֆի Հովանիսյանը պարբերաբար շրջում է Ազատության հրապարակում, շփվում մարդկանց հետ։ Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում ժառանգություն կուսակցության առաջնորդը պնդեց. իր կյանքի գնով թույլ չի տալու Սերժ Սարգսյանի երթմնակալությունը։ Սուդատուլը, գեղձատուլը, վախատուլը, որը նաև հացի հացից զրգում է ենթադրում, նրա համար է, որ ամբողջ հայությունը հասկանա, որ իմ կյանքի իմաստը նա է, որ մինչև ապրիլի 9-ը մենք թույլ չտանք, որ գեղձ երթում լինի այն հարգելի թեկնածուի կողմից, ով չվայելեց հայ ժողովրդի վստահությունը և ընդրությունը, ում անվան համար գեղձվեցին ընդրությունները և ով չի կարող դառնալ դե յուրե սահմանադրական նախագահ։ Եվ ես նույնպես, ինչպես ասացի այսօր հարթակից, թույլ չեմ տալու, որ վեհապար Հայրաբեդը, մեր եկեղեցու Հայրաբեդը, բղձի Աստվածաշունչը և օրհնի այն թեկնածուին իր երդման միջոցով, ով չի վայելում սահմանադրության ներքո հայ ժողովրդի վստահությունը և ընդրության քվեր։ Հակադարձելով Հանրապետական խորհրդանական խմբակցության քարտուղար Հովանես Սահակյանի հայտարարությանը, թե նախագահի նախկին թեկնածուի այս քայլը տանում է սադրանքի և ապակայունացման, Ռաֆի Հովանիսյանն ասաց իր գործողությունները սահմանադրական են։ Որ ով խեղեց, գեղձեց ընդրությունը, հենց իրենց կուսակցությունը, իրենց մարզբետները, իրենց շտաբի բետերը, անգամ հրամանատարները, որ դարան մեր զինվորներին ամոնդալի բաց կամ կրկնակի քվեարկության, քաղաքաբեդեր և այլն, իրենք են, որ սատրում են, իրենք են, որ հեկնել են ժողովրդին, և ես թույլ չեմ տա, որ հիմա որևէ մեկը նժդեի կամ պետականության, ամրության կամ կայունության հղում անի, այն բանից հետո, որ հերթական անգամ իրենք գեղձեցին, իրենք ներողություն պիտի խնդրեն, իրենք պիտի դատարանի առաջ կանգնեն և ոչ թե գնահատեն իմ քայլը։ Ժառանգության ղեկավարը, հիշեցնեմ, Հացադուլի փորձունի 2011-ին նույն հրապարակում 15 օր մնաց։ Այո, որոշչապով ստաժ ունեմ այս հարցում։ Իհարկե, ես պատրաստ եմ ապրել, առողջ մնալ, բայց նաև այս պայքարը տանել մինչև դրամապանական ավարտ։ Պիտի ջուր խմեմ և ուրիշ ոչ մի բան, քանի որ նաև դարիք եմ առնում, պիտի զգուշ լինեմ, չափավորեմ նաև շփումները և ես իմ էներգիայի վրա աշխատեմ։ 3+3-ը կնոջ ուղեկցությամբ Ռաֆի Հովանիսյանին այցելեց Հայազգային կոնգրեսի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը։ Բայց Ռաֆի Հովանիսյանը անսպասելի ուղի է առաջարկում և կարծում եմ, որ այդ ուղին նույնպես կարող է արդյունավետ լինել։ Իհարկե, ես կարծում եմ, որ ապրիլի 9-ը դա մի քայլ չի, մի քայլով չի արվի, դա քայլերի հաջորդականություն է, բայց այսօր շատ հնչեղ քայլ արվեց և կարծում եմ, որ այդ քայլը չի կարող, և հույս ունեմ, որ այդ քայլը չի կարող անհետևանք մնալ։ Շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, ովքեր համարում են, որ Հայաստանում պետք է հաստատվի ժողովրդի իշխանություն, առանց նախապայմանների, առանց բանակցությունների պետք է լինեն հրապարակում և պաշտպանեն Հայաստանի Հանրապետության ժողովրդի իշխանություն ձևավորելու իրավունքը։